Սիրելի հայրենակիցներ, դուք չեք պատկերացնում ինչ եմ ես տեսնում։ Դուք չեք պատկերացնում ինչ եմ ես տեսնում։ Հազարավոր մարդիկ, ծայրից ծայր փողոցը, հայեր, թասիբով հայեր, շնորհակալ ենք ձեզանից։ Մենք մեծ ճանապարհ սկսել ենք արդեն։ Ամեն օր հաջողության օր է լինելու։ Աստված մեզ հետ է, իսկ եթե Աստված մեզ հետ է, ինչ կապ ունի։ Ո՞վ է մեր դեմը։ Մոտակա օրերը մենք առաջարկելու ենք, ով որ ժամանակ ունի, գնանք Էջմիածին մայր տաճար ուխտագնացության ու դրանով ցույց տանք այս մարդկանց, որ Էջմիածինը անպաշտպան չի։ Հայերը պաշտպանելու են Էջմիածինը, ինչպես հիմա, ինչպես Սարդարապատի ժամանակ, այնպես էլ միշտ։ Շնորհակալ եմ շատ, դուք չեք պատկերացնում ինչ եմ ես տեսնում։ Բոլորիցդ մեկ առ մեկ շնորհակալ եմ։